Մայիսի 11-ից 13 մանկապատանեկան գրքի միջազգային կոմիտեն վարպետության դասեր էր անցկացնում մեր երկրի երիտասարդ գրողների համար։ Այն վարում էր գերմանացի հայտնի գրող կոմիտեի անդամ Մանֆրեդ Թեյսնի։ Եվ երրորդի այդ դասընթացների արդյունքները այսօր կամփոփենք մեր ակումբում։ Դրա համար մասնակցում են Մանֆրեդ Թեյսը, մանկապատանեկան գրքի միջազգային կոմիտեի հայաստանյան անդամներ Դավիթ Մաթևոսյանը, Խնկոապոր անվան ազգային մանկական գրադարանի տնօրեն Ռուզան Տոնոյանը, ներկա են նաև գրողներ Կարինե Աշուղյանը և Մհեր Բեյերյանը։ Միջազգային կուզեյաներ, մանկապատանեկան գրականության միջազգային կազմակերպության համանախագահներ, Տիկին Ռուզան Տոնոյանը, Դավիթ Մաթևոսյանը, այդպես փոքր։ Մանկապատանեկան գրքի միջազգային կոմիտեի մասին ասեմ, IB-ն մանկապատանեկան գրքի միջազգային կոմիտե, որը հիմնադրվել է 53 թվականին Ցյուրիխում, որին անդամակցում են շուրջ 70 երկիր և ամեն երկիր ունի միջազգային կոմիտեն։ 12 թվականից Հայաստանը անդամակցում է այդ հեղինակավոր կազմակերպությանը և Հայաստանում արդեն կա IB Հայաստան կոմիտեն, որի համանախագահներն ենք մենք։ Մանկապատանեկան գրքի միջազգային կոմիտեն իրականացնում է մանկապատանեկան գրքի քաղաքականություն ողջ աշխարհում, համակարգում է քաղաքականությունը գրքի և բազմակողմանի խնդիրներն են նաև համակարգում ընդհանրապես մանկական գրքի։ Այս տարի մենք ուրեմն իրականացնում ենք Յամադա ֆոնդի դրամաշնորհային ծրագիր, պատանիները և շրջակա միջավայրը խորագրով մրցույթ երիտասարդ ստեղծագործողների համար, նկարիչների և երիտասարդ գրողների և այս նպատակով մեր հյուրը Մանֆրեդ Թեյսնը Գերմանիայից անանել է երրորդյա վարպետության դասեր անցկացնելու մեր գրողների համար։ Ասեմ, որ բավականին ակտիվ քննարկումներ եղան, վարպետության դասը բավականին լավ մթնոլորտում անցավ, իրենք ավելի մանրամասն ներկայացնեն և այլ նշում, որ շուրջ 14 գրող Հայաստանից մասնակցում էր այս վարպետության դասընթացներին։ Okay. Got the name of the title. Excuse me that I cannot speak Armenian language. We can understand it. Okay. So Yes. I could work with a dolmetscher for this 3 days, German, Armenian. That was very good, and it was that I had how many people there? Around 14. And we did the most of the time we did plotting for how a story what will happen in a story, and that we do a summary of a story, and we talked about how to do plotting, for example, for a child story, and for okay, ուրախ եմ, որ արիք եղավ այս աշխատանոցը անցկացնել, 3 օր մեծ հաճույքով աշխատեցինք այդ շուրջ 14 գրողների հետ, մենք խնդիր ունեցանք գրողներից մեկուսի, որ անընդհատ չէին ներկա, դրա համար մոտավորապես ասում։ Եվ աշխատում էին գերմաներեն հայերենով, ինչպես նաև անգլերեն հայերենով, հիմնական խնդիրը, որ դրված էր եւ որ իրականացնում էինք,
ես գրողներին, հայ գրողներին պատմում էի իմ պատկերացումները, թե ինչպես է պետք կառուցել սյուժեն եւ ինչ պիտի լինի սյուժեի մեջ այից մինչեւ վերջին տառը, որպեսզի սյուժեն լինի ամբողջական եւ մենք որպես աշխատանքային օրինակ ի սկզբանե վերցրեցինք երեխայի կամ պատանու համար պատմվածք գրելու սկզբունքը, ինչպես որ եւ էջ մեր աշխատանոցի հանձնարարականը. And then everybody thinks about the story, and they summarize it in 1 sentence and in 5 sentences. And then we talk about what the story is about and if the summary is good. And for me, it was very interesting because the Armenians are, I think, a land of poets, you know? And I'm a little bit prosaic. Yeah? I like poets, but sometimes I want to hear a story. Yeah? And ուրեմն ինչ էինք անում, խոսում էինք յուրաքանչյուրի մտքերի ու մանկապատմության մասին եւ գրողներին հանձնարարված էր մեկ նախադասությամբ, ապա նաեւ 5 նախադասությամբ իրենց պատմությունը պատմել, իրենց պատմվածքը պատմել. Դա ինձ համար շատ հետաքրքիր էր, որովհետեւ իմ տպավորությամբ Հայաստանը բանաստեղծների երկիր է, պոետների երկիր է. Իսկ ես մի փոքր արձակագիր եմ, մի փոքր ավելի արձակագիր եմ, քան բանաստեղծ, եւ ես ուզում էի պատմություն լսել, ոչ թե բանաստեղծություն. So I think that I learned in these 3 days to think a little bit more poetic, yeah? And I hope that they learned in these days to think a little bit more prosaic. Այսօր այնպես եղավ, որ ես կարծում եմ, որ ես այս 3 օրվա ընթացքում սովորեցի մի փոքր ավելի մտածել բանաստեղծականորեն, իսկ իրենց հերթին մի փոքր ավելի արձակագրի, արձակ ստեղծագործողի պես մտածել սովորեցի. And for me it's interesting that there are 2 things. First thing is that they think of a story. Yeah? The second thing is that they think of a story, probably it's that it fits to Armenia. For example, he did a story which fits now, I think, to Armenia, a political story is. And that's also, it's important for me, but it's hard to do in 3 days, to do that. And what? No. Եվ ինչն էր խնդիրը, իրենք փորձում էին, իհարկե իրենք փորձում էին ստեղծել պատմություն կամ մատուցել պատմություն, արձակագրի պես, որպես արձակագիր, բայց իրենք փորձում էին բնականաբար մատուցել պատմություն, որը Հայաստանի համար է հետաքրքիր. Ես փորձում էի տեղային շրջանակներից դուրս բերել. Դա մի քիչ բարդ խնդիր է, ասենք կային պատմություններ, որոնք ասենք այսպես ասենք, քաղաքական դաշտի համար նախատեսված պատմություններ էին, բայց լոկալ էին, իսկ ես փորձում էի տեղայնացվածությունից դուրս բերել, դա մի քիչ բարդ է 3 օրում անելը. Yeah, and I think at the beginning it was a little bit that I thought that the image of children literature is not so high in Armenia, only if it's fairy tales. Fairy tales, they think, oh, that is high literature. But the other literature for children is not the high literature. And I hope that I could change it a little bit, that they know, it's really, that the children literature can be high literature, but we must work in it. We must get good people to write it. Yeah? That it's not done like this, that we say, we want to make good stories. Because if you go, for example, for the cinema, 6 of the films, the blockbusters, from 10, are films for youth. Yeah. It's a big market, and it's a big part of the culture, and some people think that it's only the high literature if it's for adult, and I don't think so. And I'm sure also the people
the people who sit there not thinking it anymore, or they didn't think it at the beginning, I don't know. Ինչն է խնդիրը, ես եզրակացության եկա, ես հասկացա, որ Հայաստանում մանկական գրականությունը մի տեսակ ցածրակարգ գրականություն է ընկալվում մտածողության մեջ, եթե խոսքը չի վերաբերում հեքիաթներին, եթե խոսքը հեքիաթների մասին չէ։ Եթե հեքիաթների մասին չէ, դա համարվում է մի այսպիսի գրականություն, այսինքն անլուրջ եւ ոչ հարգի։ Եվ ես կարծում եմ, որ դա սխալ պատկերացում է, սխալ կարծրատիպ է, քանի որ եթե ասենք պարզ օրինակ բերեմ, ամբողջ աշխարհում կա, եթե դու կինո ես գնում, կինոյում պտտվող, կինոյում ցուցադրվող 10 բլոկբասթերից 6-ը երեխաների համար են նկարահանված։ Եվ դա մեծ շուկա է, եւ դա մշակույթի շատ կարևոր մասն է։ Նույնն է նաև աշխարհում մանկապատանեկան գրականության հետ կապված եւ մանկապատանեկան գրականության ոլորտում։ Ես հույս ունեմ, որ այս մեր շփման ընթացքում ես մի փոքր կարողացա հայ գրողներ, մենք հայ գրողների հետ միասին մի փոքր կարողացանք գալ եզրակացության այն մասին, թե որքան է կարևոր մանկապատանեկան գրականությունը եւ գուցե այս մտածելակերպը այստեղ ինչ որ չափով հնարավոր կլինի դրա շնորհիվ փոխել մոտեցումը այդ։ Yeah, and for me it was very good, the 3 days, because the people were friendly. We did a little bit about dialogue, for example, also what's humor in a story, and and they worked with their stories, and with their summaries. Ինչն էր կարևոր, ինչն էր հաճելի, որ մարդիկ ընկերասեր են, որ մենք հանգիստ շփվում էինք եւ մենք կարողանում էինք խոսել պատմության մեջ արկա խնդիրները հանդիստ քննարկել, թե ինչպիսին պիտի լինի հումորը պատմության ներսում, ինչպիսին պիտի լինեն երկխոսությունները, մի խոսքով կառուցվածքը ինչպիսին պիտի լինի, որպեսզի պատմությունը լինի պատմություն։ And at the end, I think, I'm sure there are 2 or 3 stories. All the stories not only Armenian publishing houses are interested in, I'm sure. And I hope that in the next 2 months, Yes. that it's going this way, that at the end we have a good expose of some stories, maybe the whole story, I don't know, that it can also be sold. Here, probably here or in other countries, because some of the stories are really good. Կարող եմ մոտավորապես ասել, որ 2 կամ 3 պատմություն հավանաբար եղածի միջից, այն ինչ որ քննարկել ենք, այն ինչ որ տվել արել ենք, հետաքրքիր են եւ հետաքրքրական կլինեն ոչ միայն հայ հրատարակիչների, այլ ավելի կարևոր դրսի հրատարակիչների համար։ Եվ ես կարծում եմ, որ այն 2 ամիսը, որ մեր գրողները, հայ գրողները կունենան այդ 2 ամսվա ընթացքում աշխատելու իրենց պատմությունների վրա եւ դրանք ներկայացնելու հանձնաժողովի ժյուրիին, հանձնաժողովին, այդ 2 ամիսը բավարար կլինի, որպեսզի նրանք առնվազն, այսպես ասած, հասկացություն, էքսպոզե, այսինքն պատմության կարճագիրը, նախնական կարճագիրը, սինոպսիսը ներկայացնելու, իսկ եթե բուն պատմություններ ներկայացնեն ավելի լավ եւ գոնե 2 կամ 3 շատ լավ այդպիսի պատմություն կստանանք շուկայի համար Հայաստանում եւ երևի թե դրսում էր։ Ես մի հարց ունեմ։ Երևի ձեզ հարցնեմ, այդ գրողների ցանկը ինչպես է ընտրվել, արդյոք կար տարիքային կամ որոշակի այլ սահմանափակում։ Ես լսա Տարիքային Ես կարող եմ ասել, մենք իրականում մեծ հույսեր ունեինք, որ կունենանք նոր սերունդի մեջ կունենանք բառ